Ես սիրում եմ թռչունների թևածելու ձայնը, այն մետաքսի խշշոցը հիշեցնում։ Նյու Յորքում ինձ շատերը գիտեին։ Մեր փողոցում կային ռեստորաններ, որտեղ մարդիկ գալիս էին աշխատանքից հետո, քանի որ գիտեին, որ այդ ժամին աղավնիներ են բաց թողնելու։ Երեկոյան ժամը 5-ին մոտ նրանք հավաքվում էին ընթրելու և դիտելու իմ թռչունների ճախրանքը։ Ինձ անվանում էին աղավնատիկին, և դա իրոք այդպես է, ես ունեի պենթհաուս, որտեղ թռչունները ապրում էին ննջարաններից մեկում, մոտ 500 թռչուն, նրանք շատ արագ բազմանում էին։ Իմ անունը Ellen Mary Petur Salahuddin է, գիտեմ, որ երկարանուն ունեմ, ապա փորձեք այն ճիշտ գրել։ I was born in the Lower East Side. Ես ծնվել եմ Մանհեթենում, պապս ռուս էր, տատս հրեա, մայրս սևամորթի և հնդկացու խառնուրդ էր, նա մեր տան առաջին հարկում ուներ ջազակումբ, որը բոլոր երաժիշտների հանդիպման վայրն էր, Թոմի Տարենտինոն, Սի Շարփը, Ջիմի Վասը, հայրս բոլորին գիտեր, նա ինքը նվագում էր ալ սաքսոֆոնի վրա և երգում էր, ավելի ճիշտ, նրան միայն թվում էր, որ երգիչ է։ Why did I get birds? Oh, I had a boyfriend. Ինչպես սկսեցի աղավնիներ պահել։ Ես մի ընկեր ունեի, որը շատ էր սիրում աղավնիներ և սկսեց բուծել նրանց։ Դա ինձ համար տարօրինակ էր։ Այնպես չէ, որ տհաճ էր, պարզապես ոչինչ չգիտեի նրանց մասին, բայց որքան շատ էի իմանում, այնքան ավելի էր, այդ ամենը ինձ դուր գալիս։ Արդյունքում հսկայական երամիտ էր դարձա, երբեմն աղավնիները հետաքրքրասիրություն են ցուցաբերում, թե ինչպես են ուրիշների մոտ ապրում իրենց ցեղակիցները։ Այդպես հարևան երամներից թռչունները հաճախ միանում էին իմ աղավնիներին, երբ նրանց տուն էի կանչում։ Մեր համայնքում չգրված կանոն կա, եթե ուզում ես աղավնիներից վերադարձնել, պետք է 3-ից 5 դոլար վճարես այն մարդուն, որի մոտ նրանք թռել են։ Հորս մահից հետո մենք հեռացանք Մնհեթենից, քանի որ խորթ մայրս վաճառեց մեր շենքը, ստիպված էի վաճառել իմ բոլոր աղավնիներին, դա չափազանց ծանր էր ինձ համար, սիրտս կոտրված էր, դրանից հետո մոտ 3-4 տարի ընդհանրապես թռչունների կողմ չեմ նայել։ 3-4 years. When I moved to Brooklyn, I saw there was a coop on top of a garage. Երբ տեղափոխվեցինք Բրուքլին, շենքերից մեկի տանիքում աղավնատուն տեսա, սկսեցի անընդհատ գնալ այնտեղ, որպեսզի ծանոթանամ տանտիրոջ հետ։ Ի վերջո դա ինձ հաջողվեց, ես հարցրեցի, արդյոք կարող եմ խնամել նրա աղավնիներին, նա ուրախությամբ համաձայնեց, և ես սկսեցի ամեն օր գնալ այնտեղ։ Երկու շաբաթ անց նա անսպասելիորեն հայտարարեց, որ պետք է շտապ հեռանա և այլևս չի կարող աղավնիների մոտ գալ, նա բանալիները տվեց ինձ, և ես միայնակ խնամում էի թռչուններին, հանկարծ մի օր այնտեղ հայտնվեցին բազմաթիվ ոստիկաններ, նրանք տանտիրոջն էին փնտրում, որը ինչ-որ հանցանք էր գործել և փախուստի մեջ էր, նրանք կարծում էին, որ ես տղյակ եմ նրա գործերի մասին, ստիպված էի բացատրել, որ աղավնիների մեր աշխարհում ամեն ինչ այլ է, ես ընդհանրապես նրան չեմ ճանաչում, պարզապես գիտեմ նրա թռչուններին, ես չէի կարող աղավնիներին թողնել սոված, գաղտնի գալիս էի և կերակրում, հետո գյուղում գտա այս տունը և բոլոր աղավնիներին տեղափոխեցի այստեղ։ And I'm here now. Welcome to my humble abode. I'm Pigeon Lady. Բարի գալուստ իմ համեստ բույն, սա իմ աղավնանոցն է, որտեղ այժմ ապրում են մոտ 40 թռչուններ, իմ աղավնիները շատ են սիրում թավալվել խոտերի մեջ, ես նրանց թույլ եմ տալիս, քանի որ մենք ապրում ենք քաղաքից դուրս և այստեղ մաքուր է, որոշ մարդիկ իրենց թռչուններին թույլ չեն տալիս դա անել, քանի որ թռչուններին պահում են աղավնավազքի համար։ Աղավնավազքի ժամանակ շրջանառվում են խոշոր խաղադրույքներ, պետք է շատ գումար ունենաս միայն մասնակցելու համար, այդպիսի թռչունների գինը սկսվում է 5000 դոլարից։ Կան աղավնավազքի տարբեր տեսակներ, հյուսիսամերիկյան տարբերակում հաղթում է այն թռչունը, որը բոլորից արագ է անցնում ամենամեծ հեռավորությունը, կա նաև մերձարևելյան աղավնավազք, որի կանոնները բոլորովին այլ են,
Այդ աղավնիները կոչվում են բարձր թրջող։ Պակիստանում, Բանգլադեշում, մերձավոր արևելքում այդ թրջունները օդում գտնվում են մինչև 22 ժամ։ Մրցավազքի ժամանակ հեռավորությունը նշանակություն չունի և հաղթում է վերջին եկող թրջունը։ Այդ աղավնիները հաճույքով են դառնում, նրանց պետք չէ համոզել։ Նրանց բուծել են հենց այդ նպատակով, դա աներևակայելի գեղեցիկ տեսարան է։ Սովորաբար դա երկօրյա երևույթ է, որի ժամանակ բոլորը խորոված են պատրաստում և ոչ ոք տուն չի գնում քնելու։ Բոլորը ցանկանում են տեսնել, թե երբ է գալու վերջին թրջունը։ Մրցավազքում խոշոր խաղադրույքներ են արվում, թանկարժեք մեքենաներ, էկզոտիկ կենդանիներ, ցավոք ես գումար չունեմ այդպիսի մրցավազքերին մասնակցելու համար։ Ֆրանցիսկ Ասիզեցին կենդանիների հովանավորն է։ Սկզբում չէի հասկանում, թե ինչու են ինձ այդքան հրապուրում ամեն տեսակի կենդանիները։ Մինչև 30 տարեկանում իմացա, որ նրա հետ նույն օրն եմ ծնվել։ Նա իմ սուրբն է։ Այո, ես հրեա մահմեդական եմ, բայց ունեմ սուրբ և հավատում եմ ամեն ինչին։ Ահա այսպես են աղավնիները անում։ Սա կոչվում է ապտակ։ Այդպես նրանք կարող են նույնիսկ ծեծել հավին և յուրաքանչյուրին, ով կմոտենա իրենց ծվերին։ Ես սիրում եմ աղավնիների հետ կապված ամեն ինչ, սիրում եմ հետևել, թե ինչպես են նրանք լողում, ճախրում, հատկապես գերագույն հաճույք եմ ստանում, երբ նրանք չորացնում և ուղում են իրենց փետուրները։ Երբեմն նրանք անշարժ նստում են տանիքի և ինձ թվում է, որ մահացել են, քանի որ թրջունները այդ դիրքով են հանգչում, գլուխը կախ և թևերը փռած, իսկ նրանք պարզապես վայելում են արևի ջերմությունը և զեփյուրը։ Birds love sunrise. Աղավնիները շատ են սիրում արևածագը և մայրամուտը, նրանց կյանքում դա ամենակարևոր իրադարձությունն է։ Ահա նայեք, նրանք արդեն նստած սպասում են արևամուտին, և երբ արևը հպվում է ծառերի գագաթներին, աղավնիները թռչում են տուն։ So this is my special treasure. This is my original Dali. Իսկ սա իմ առանձնահատուկ հարստությունն է, Սալվադոր Դալիի Վեներա մորթիների մեջ բնօրինակ նկարը։ Ես շատ եմ կարոտում հին Մանհեթենը, Իսթ Վիլիջը, այս ժամանակվա արվեստի ոգին, որն այլևս չկա։ Սա իմ Լեդին է, նրան գտել եմ Մանհեթենի փոքր Իտալիա թաղամասում աղբարկղի մեջ։ Երբ տեսա, մտածեցի Աստված իմ, որքան գեղեցիկ է, ինչպես կարելի էր այն դեն նետել։ Կարոտում եմ հին քաղաքը, ես չեմ կարոտում այժմյան քաղաքը, երբևէ կարոտել եք տունը, որ այլևս չկա, և չեք կարող այնտեղ վերադառնալ։ Անհնար է ազատվել այդ զգացումից, երբ կարոտում ես տունդ, որն այլևս գոյություն չունի։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։